Hamas İsrail հակամարտության մասին վերջին տվյալները։ Իսրայելի եւ Համասի միջև հրադադարի համաձայնագրի ժամկետն ավարտվել է։ Իսրայելը մեղադրել է Համասին համաձայնագրի պայմանները չկատարելու մեջ եւ վերսկսել է մարտերը Գազայի հատվածում։ Բենյամին Նեթանյահուն պնդում է, որ Համասը չի համաձայնել ազատ արձակել պատաններին, ինչը խախտել է զինադադարի պայմանները։ Միաժամանակ BBC-ն գրում է, որ Համասը չի ազատել բոլոր կին պատաններին եւ այսօր առավոտյան հրթիռներով հարձակվել է İsrail'i վրա։ Վարչապետի գրասենյակը նշում է, որ Իսրայելը հավատարիմ է մնում պատանդներին ազատելու Համասի ոչնչացման իր նպատակներին։ ԶԼՄ-ների տվյալներով Գազայի հատվածի հարավային հյուսիսային եւ կենտրոնական հատվածներում զոհերի թիվը հասնում է 21-ի։ Լրատվամիջոցները հայտնում են, որ միջնորդները շարունակում են աշխատել հրադադարը երկարաձգելու ուղղությամբ, չնայած վերսկսված հարձակումներին։